կունենա։ Աջակցում ենք։ Բարև ձեզ, սիրելի ժողովուրդ։ Նախ առաջին շնորհակալություն եմ հայտնում բոլորին, իմ հետ որ ծառայալ ա, եկալ ա ստե, թեկուզ աղջիկ, բարեկամ։ Ես ուզում եմ, ես խնդրում եմ էս բոլոր ուժային կառույցներին, էս երկրում ինչքան արդար մարդ կա, թող էս գործը արդար վերականգնի։ Թող որ ինձ տարել ան դե անհիմնը բռնել, ծեծել, հայհոյել, ծեծել է, եթե մենակ ծեծեին, ես էսքան ոչ մի տեղ չէի բողոքի, բայց որ ուժը հայհոյել են ինձ, իմ վրա են որ ասում ա, ինչ ասես արել են, հիմա էլ մինչև էսօր 4 օր ա անցել, 5 օր, մինչև էսօր ոչ մեկ չի պարզում տենանք, խին այդ ոստիկանների հանդեպ տենց բան արել։ Թող է կամ պատասխանը տան տենանք, քիչ է էս մարդիկ ձերբակալված։ Էդ ոնց անում, որ ուրիշ մարդկանց գործերը կարող են բացահայտեն, բայց հենց որ եկալ ա ոստիկանության ծառայողի։ Պես պրիցելությունը չեն կարող պարզաբանել, թե ովքեր են եղալ ինձ ծեծողները, ինձ հայհոյողները։